Դա անում էր Հակոբ Ասլանյանը։ Ու գիտեք ինչ հիշեցի, թե ոնց էր մեր խմբակցության նիստի ժամանակ լաց լինում եւ աղաչում, որ ինքը մնա մեր խմբակցության մեջ, սա առաջարկություններ էր անում, ասում էր՝ սառեցնենք, ես բեղ պահեմ, ձևանենք, որ դուք ինձ չեք ճանաչում։ Եվ այս, գիտեք, տենց մենք էլի տենց դեպքեր ունեցել ենք մեր քաղաքական պատմության մեջ եւ վստահ եմ էլի կունենանք տենց դեպքեր, որ մարդիկ, ովքեր Նիկոլ Փաշինյանի սենց շողքը տենում են, իրանց թվում է այդ իրանք են։ Շողք։ Գրիգոր Լուսավորիչի շողքն է, էլի Նիկոլ Փաշինյանի, բայց մի րոպե ստե մի հատ կներեք, էլի, մի հատ ստոպ տանք ստեղ, այս բեխերի պահը ձեզ ինչ որ բան չհիշացրեց։ Ինչ պետք է, չէ, ինձ Լուրջ բան չեք հիշում, Փաշինյանի թրաշվել է։ Չեք հիշում բեխերի։ Չէ, թրաշվել չէ, ուրիշ պահ կա։ Էս նույն տիպի արտահայտությունն է մոտավորապես, բեխ պահել, որ չճանաչեն, ումից է քոփի արել։ Եթե չէ Աղվան Վարդանյանից, ճիշտ եմ հիշում։ Չէ, ինչ Աղվան Վարդանյանի բեխերն ես հիշում։ Լավ, մի տանջիր, ասա։ Եկեք այդ կտորը առանձնացրել ենք, մի հատ դիտենք, տենա, կհիշեք, հեսա կհիշեք, սպասի։ Ավանդական քաղաքական ուժի տեսեք։ Կուսակցության անունը փոխում են, խմբակցության անունը փոխում են։ Այո, այնպես հա բեխ եք պահում, որ չճանաչեք։ Անուններն էլ փոխեն, բեխ պահեն, որ փողոցում ճանաչող չլինի իրանց։ Տեսաք։ Այսինքն ինչ որ подделка տարբերակ էր, չէ՞, ոնց որ հիշացնում տենց չինական։ Ես չէի հիշում, բայց